Բարի օր, եթերում երկու գումարած, ձեզ հետ են Գոհար Ադամյանը եւ Արմինե Գեղամյանը։ Գեղանկարիչ Գաբրիել Մանուկյանը արդեն մի քանի ամիս է, ինչ աշխատում եւ ստեղծագործում է Միացյալ Նահանգներում եւ նա պետք է լիներ մեր հաղորդման հյուրը, բայց տեղեկանալով, որ նա լարված, թեժ աշխատում է այս ամիսների ընթացքում եւ հրաշալի աշխատանքներ է ստեղծել, մենք որոշեցինք խախտել մեր հաղորդման կարգը եւ ինքներս այցելել Վարպետի արվեստանոց եւ այնտեղ մեր աչքով տեսնել այդ բոլոր ստեղծագործությունները եւ Վարպետի արվեստանոցը։ Տեսնել թե նկարները եւ զրուցել նրա հետ, այնպես որ այսօր այսպիսի հաղորդում մեր հաղորդման հյուրն է Գաբոն գեղանկարիչ Գաբրիել Մանուկյանը։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր գեղանկարիչ Գաբրիել Մանուկյանը Գաբոն ծնվել է 1957 թվականի մարտի 27-ին Երևանում։ 1974-ից 78 թվականներին սովորել է Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանում։ 87-ին ավարտել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի կերպարվեստի բաժինը։ 1996 թվականից Հայաստանի Նկարիչների Միության անդամ է, նրա աշխատանքները գտնվում են Երևանի Ժամանակակից արվեստի թանգարանում, Արամե պատկերասրահում, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Իտալիայի, Շվեյցարիայի, Գերմանիայի, Լիբանանի մասնավոր հավաքածուներում։ Գաբոն աշխարհի մի շարք երկրներում հանդես է եկել խմբակային և անհատական ցուցադրություններով։ Երբ ես առաջին անգամ նայեցի նկարները, միտքը որ եկավ, ինձ հետաքրքրեց, թե ինչ ժամանակաշրջանում են այս հերոսները ապրում, ինչ երկրում են ապրում, ինչ լեզվով են խոսում, կա այդպեսի պատկերացում, ինչ ազգություն ունեն իրենք։ Հա, հետաքրքիր է։ Մի հատ քաղաք կա, որ այդտեղ են իրանք հավաքվում։ Այդ քաղաքը, այդ չէ, երկիր մոլորակի վրա է ու կա, ես կարամ այդ քաղաքը ցույց տամ ձեզ։ Ուղղակի այդ քաղաքը շարժական է, ասենք մեկ ստեղ է, մեկ ընդեղ է, ու ասենք ինքը, ասենք տենց շատ սիրուն ճամփորդ է, ես իրան ենթարկվում եմ։ Պաստորեն, դա էներգիայի մի կծիկ է եւ երևի որտեղ որ կարիքը կա, այդ քաղաքը մեկ էլ հանկարծ այդտեղ հայտնվում է։ Հա, չէ, գիտեք ոնց, ասենք այդ էներգիայի ցանկությունը իմ մոտ էլ է առաջանում, էլի որ էներգիայի պակաս է զգում, ասենք տենց, բայց այդ էներգիան ինքս ինքան միշտ առողջ ձևով ներկայանում է։ Ես դրա պակասը ոնց որ թե չեմ զգում, չգիտեմ ինչից է։ Կամ քեմ հասկանում։ Ահա։ Այդ ձեր մեջ է, թե ինչ որ տեղերից քաղում եք դա։ Թե եւ ձեր մեջ է, եւ քաղում եք։ Ես չգիտեմ, ես չեմ իմանում։ Ես ամեն դեպքում դրա պակասը ոնց որ թե չեմ զգում, էլի, բայց ամեն դեպքում այնքան հարազատ է, որ անընդհատ ոնց որ կողքս լինի։ Տրամադրություն բացող են կտավները։ Այդպես է, թե դրա հետ էլ համաձայն չեք, բոլորովին էլ տրամադրություն բացող չի ձեր համար։ Ասեմ, սենց մի հատ բան, տենց փիլիսոփայություն թող չլսվի ինքը, ես դեմ եմ տրամադրությանը, կատեգորիկ չեմ ընդունում, որովհետև տրամադրությունը շատ ճոճվող երևույթ է։ Հա, տենց իշեր մի հատ թեթև սոլիկ վիճակ է, էլի, նկարելու դեպքում ինքը իսկականից վերանում է, չկա, բայց ինքը որպես երևույթ կա, էլի, տրամադրություն, ինչ է, որ սենց հոյտանգլվան ասենք, էլի, այս վիճակը ցանկալի է, ու այդ պահը մեկ-մեկ ես օգտագործում եմ, որովհետև, ասենք, լավ է, լավ է, էլի, խիչ է որ, բայց ոչ թե որպես տրամադրություն, այլ որպես տեսակ, էլի, ասենք ոչ թե այսօր ուրախացավ 10 րոպե հետո, ասենք լացալնելու կամ ծիծաղալու է, էլի, դա այնպես իշխոր տեսակներ կան, որ մեկ-մեկ հանդիպում ես, ասես, արա մի 5 րոպե առաջ էսի լացելնում, հիմա ես ոնց ասես։ Ծիծաղում, այդ արդեն տրամադրության շարքին է, էլի, բայց ասենք ես փորձում եմ ֆիքսեմ այն պահը, որ ասենք ինքը կայուն վիճակի մեջ է, ինքը իրոք ժպիտ է, ինքը իրոք ասենք այդ կյանքն է, այդ վիճակն է։ Բայց
թե ժպիտի մեջ տխրություն կա, թե ժպիտա, թե այդ ամեն մի որոշելու հարցն է, թողնում է իրավանք։ Չէ, չէ, չկա, չկա, որ չկա ու պրծ, էլի ասենք, հա, էլի, որտև այն դեպքում արդեն էլի թեթև սոլի կա, էլի ասենք, ժպիտա էլի խիչ է որ։ Այ ասում եք ժպիտ, ուրախություն եւ ես ուզում եմ ընթերցել Հենրիկ Իգիցյանի կարծիքը ձեր կտավներից մեկի մասին, նաեւ ձեր մասին։ Ասում եք Գափոն ուրախ մարդ է եւ համոզված լավատես։ Իզուր չէ, որ նրա նկարներից մեկը կոչվում է Հահահիհի։ Նա ապրում է հենց այդ պահով եւ դա դարձնում է նրա արվեստն այդքան գայթակղիչ։ Ես երբեք ներկա չեմ եղել նրա ստեղծագործելու պահին, բայց այնպիսի զգացողություն ունեմ, որ երբ նա մնում է մենակ իր արվեստանոցում, իր զարմանալի կերպարները ստեղծելու, նա խոսում եւ ծիծաղում է նրանց հետ։ Կարճ ասած, նա երբեք մենակ չէ իր միայնության մեջ։ Իսկապես զրուցում եք ձեր կտավների հերոսների մասին։ Ես միայնակ եմ, միայնակ չէ, գուցե պարոն Իգիթյանը սխալվում է։ Մեկ-մեկ պատահում է, որ մենակ եմ մնում, բայց հեռախոսով զանգում եմ, հավաքում եմ ընկերներիս, նստում ենք ու համարյա գմբ։ Քեֆ ուրախ։ Իսկ Բեռնակները ինչպես են ծավալ։ Կարևորություն տալիս եք ընդհանրապես Բեռնագիր ասածին, թե չէ, դա մեր կարևոր չի։ Ուրեմն, այնքան հետաքրքիր հարց է, ուրեմն նկարելուց անընդհատ սենց զրուցում եմ, անընդհատ պատմում ենք, իրար հետ ինչ-որ բաներ ենք ասում, խոսում, ինչ-որ մտքեր են առաջանում, որ մտքոս ասում եմ, մի րոպե էսի մի հատ, էսի կարելի է ֆիքսել, որովհետև էսի կուզենայի սրա Վերնագիրը ըլներ, բայց մեկ էլ անցնում ա, մի հատ մեկ ուրիշն ա գալիս, որովհետև երկար ա տևում այդ պրոցեսը նկարելու, իսկ ամենավերջում արդեն այ մարդ լավ ինչ Վերնագիր է։ Վերնագիրս որ նա, ով ինչ ուզում ա թող վերնագրի այդ պահին։ Իսկապես ձեր աշխատներողություն, ձեր աշխատանքները տևում են մեկ ամիս, ամիս ու կես, եւ ասում են, որ երբեմն երբ ավարտում եք, հետո նորից մեկ էլ մի բան նկատում եք, իջեցնում եք, նորից ուղում եք, հետո նորից կախում եք, երբ եք համարում, հասկանում, որ կտավը ավարտված է, թե պրոցեսը անդադար շարունակվում է, անդադար կարելի է փոխել։ Գիտեք բան է, իմ համար մի քիչ բարդ է այդ, ես մեկ-մեկ չեմ հասկանում, էլի սրան վերջ ունի, թե վերջ չունի։ Մի ժամանակ, մի ավելի պատանի ժամանակ, որ նկարում էի, Իգիցյանը որ գալիս էր, ասում էր էսի վերջ, գնում էր, մեկ էլ մի երեք օր հետո կարող է գալիս էր, հա, ասում էր ուր այն նկարացնում, հեսա էսի անճանաչելի փոխվում էր։ Այսինքն ավելի լավ է, որ նկարելուց հենց ավարտեցիք, նկարն անմիջապես վաճառվի, որ փրկվի, էլ աշխատանք չանեք։ Այնպես ինչպես այ եղավ ձեր գործերից մեկի հետ, 30 տարի առաջ մի կոլեկցիոներ գնել էր ձեր աշխատանքներից մեկը եւ հիմա շատ պատահաբար նորից վերադարձավ ձեզ, վերադարձավ տուն, հա, ու հիմա նայում եք այդ պատկերը, հետաքրքիր է, որ ես աշխատել եմ նաեւ այս ոճով, այս դրամատրության մեջ։ Իդեպ այդ ուղությունները փոխվում են, չէ, անընդհատ, ասենք սյուրեալիզմի, աբստրակցիոնիզմի մեջ, բայց աշխատելա ոճը, կերպարները, զգացողությունը, այդ բանները փոխվում են, չէ՞։ Լիքը բան փոխվում են, լիքը բան փոխվել են, էլի, հանո պատկերացնում եք 89 թիվը, էդի 30 տարի, հա, 30 տարի առաջ, եթե ես 30 տարվա ընթացքում փոխված չլնեի, ինձ թվում ա մի բանս փչացած կլներ։ Շատ հետաքրքիր պատմություն ունի այս նկարը, ու տենց ես շատ հաճախ հիշել եմ իրան, շատ հաճախ, էլի չգիտես ինչի, ասում էի տենաս լավ, որտեղ ա, տենաս ուրա։ Ձե դուք եք կանչել նկարին հետ այդ դեպքում։ Ինչ-որ միստիկակա, էլի։ Կարա լինի, որովհետև ես հետաքրքիր պատմություն ունեմ իրա հետ կապված։ Այս նկարը իմ կյանքում առաջի անգամ, երբ որ վաճառել եմ, ես նկար, երբ որ վաճառել եմ, այդ նկարն ա եղել։ Այդ 89 թվին ես ինստիտուտը նոր էի ավարտել։ Ու առաջի նկարը, որ վաճառվեց, էս ա եղել։ Ու ես իրան որպես տենց համ առաջի, համ
Իսկ ո՞վ գնաց Մոսկվայում առաջի անգամ գալերեա էր բացվել ու չէ, ինքը որպես վաճառքի գալերեա։ Այո, այո, ցուցադրություն։ Ու բան եղավ։ Բոլոր այդ նախքին այն ժամանակ բան էր, սովետ էր, լիքը բան էր, ասենք Երևան, ես իմ Վրաստան, ես իմ Պրիբալտիկա, բան ասենք, բոլորից հավաքում էին նկարներ, որ այդ ցուցասրահում ասենք ամեն երկիր ունենա իր, հա, վերջը այդ ժամանակ մենք էլ Երևանում տենց հլո սենց բան վիճակ էր, էլի ասենք բան դավա ես էլ բան սենց, հա, այդ նկարը նկարել էի, այդ նկարը ուղարկեցինք ու վաճառվեց այդ նկարը։ Տենց բավականին լուրջ գումարով, տենց ռուսները եկան ու գնացին։ Հա։ Այդտեղ վաճառվեց։ Հիմա թե ով առավ, սկզբից ուր գնաց, հետո ինչ եղավ, բան չգիտեմ, չէինք հետաքրքրվում, որովհետև անհույս էր։ Մեկ էլ մի օր տենց Եվ հիմա ջոկի օգնությամբ պաստորեն 30 տարի անց ինչ որ միստիկ կերպով այդ նկարը նորից վերադարձավ այստեղ։ Չէ, լրիվ ուրիշ տարբերակ եղավ։ Ուրեմն այդ որ զանգել էր Ջորջին, իմանալով որ մենք իրար հետ կապի մեջ ենք, նկարչության հետ կապված բան, զանգել էր, խնդրել էր, որ բան արվի, նկար եմ ուզում, ես շարունակեմ, ես ունեմ, ասենք, ԳԱՓ-ից նկար, այս նկարը բան ցենց ու ուզում եմ ուրիշ նկարել ունենամ Իրանից, հա, բայց Ջորջը, չգիտես ոնց, որոշեցին, որ ոչ թե նոր նկար վաճառեմ, նկարն ես, հետ վերադարձրում ես նկարը, հա, ստորեն ոչ թե նոր է գնաց մարդը, այլ իր ունեցածը վաճառեց, հետ առանք էլի, տենց լինելով արվեստի և նկարչության սիրահար, ես հետևում էի ԳԱՓՕ-ի գործերը որոշակի տարիներ և ինձ շատ է դուր գալի նրա յուրահատուկ ոճը, և այդ ընթացքում հետևում էի նրա գործերը, և սրանից 2 տարի առաջ ինձ առիթ ստեղծվեց, որ հանդիպեմ ԳԱՓՕ-ին և ծանոթանանք, և այդ օրվանից սկսեց մեր ընկերությունը։ Դրա հետ զուգահեռ ես և իմ ընկերները Կարեն Քասաբյան և Վահակ Հագրամանյան ստեղծեցինք Apex Art International կազմակերպությունը, այն նպատակով, որ աշխատենք ինչ-որ մի արվեստագետի հետ, որ կարողանանք մատուցենք մեր հայ արվեստը միջազգային ակումբներում և միջազգային շուկայում, կենտրոնանալով մի արվեստագետի հետ և մեր համախմբված ուժերը միացնելով մատուցենք այդ արվեստը, և շատ օրգանիկ ձևով մեր ընկերությունը ԳԱՓՕ-ի հետ, և այս ամեն ինչը իրար հետ ստեղծվեց, և մեր գաղափարները համընկան, և այդպես ստեղծվեց Apex Art International-ը, և մեր որոշումը, որ ԳԱՓՕ-ի հետ այդ քայլերն անցկացնենք, աշխատենք, և շատ բարդ պրոցես է, և որոշումը ընդհանրապես երկու կողմանի է։ Շուկան որն է լինելու, միայն Միացյալ Նահանգներ, թե նաև վաճառք Եվրոպայում և Հայաստանում, ինչպես եք ծրագրել։ Միջազգային շուկա, սկսելով Ամերիկայի նահանգներից։ Իսկ այդ, որ ասում են այդպես, որ նկարիչը իր կտավից դժվարությամբ է բաժանվում և այլն, երբ վաճառում է, թե ձեզ հետ այդպես չի, ընդհակառակը, դուք ուզում եք, որ ես արել եմ գործը, գնվի սա ինչ-որ մեկի մոտ լինի, կամ ինչ-որ մի ցուցասրահում ցուցադրվի, ցուցասրահը գնի, որ ավելի շատ մարդիկ տեսնեն։ Գիտեք, սկզբից շատ դժվար էր, էլի ասենք, բայց հետո հասկացա, որ տենց չի, մի հատ հլը ստափվի, որ այդպես ասենք տենց շատ ավելի երիտասարդ էինք, ասում էինք նկար վաճառել, որնա բան, այդ էլ երևի նրանից էր, որ առնող չկար, հենա որ ու ասենք հաշտվել էինք այն մտքի հետ, որ դե նկար չեն առնում, նկարը առնում են, երբ որ ասենք տենց ինչ-որ կոմբինատից, որ միշտ լսում էինք այդ անունը, էլի կոմբինատից, թե այդ ինչ էր, տենց էլ ես ինքս գոնե չեմ հասկացել այդ ինչ էր, բայց միշտ հասկացել եմ մի բան, էլի որ կգա այս ամեն ինչը տենց չի լինի։
կվերանա կոմբինատը։ Հա, էլի, ավելի տենց, բայց ինչ էր անում այդ կոմբինատը, ես չգիտեմ պրոստ, էլի։ Իսկ այդ ձեր երիտասարդական տարիքում լսում եք, որ օրինակ դրսում այս ստեղծագործողները կան, այս նկարիչները կան եւ իրենց աշխատանքները շատ լավ վաճառվում են։ Այդ լուրերն էլ էին գալիս, որ իրենք բավականին բարձր ցանկով ապրում են։ Մենք ես ասելով, մենք որովհետեւ մի հատ շատ մեծ խումբ էր, շատ ակտիվ հետևում էինք իրադարձություններին, ինֆորմացիա դարձում ենք։ Ու ասենք շատ լավ էինք տիրապետում, ասենք ըստ ինձ գիտեմ, որ շատ լավ էինք տիրապետում, որովհետև հիմա երբ որ ես հիշում եմ, ես գնում էի, հասնում էի Լենինգրադ, Մոսկվա, ասենք գրքեր էի առնում, բերում, այդ բուկինիստական խանութի աշխատողը, այնքան էին գնացել եկե, Երևան էր զանգում, ասում էր, «Էս քովուզած Բրեգելի գիրքը ունեմ շատ փոքր, հա, պահեմ, թե կգաս»։ Թե ուղարկեմ այդ կարգի կապը բանի մեջ էր ընկել, էլի, ու ասենք լիքը բանից տեղեկացված էինք, ու ինձ չէր, օրինակ սովորություն չունեմ, ես հիմա չունեմ ոչ մի հատ գիրք, որովհետև մտածում էի սենց, որ գիրքը եթե կա, դու նայեցիր, պետք է 10 սենց նայեն այդան։ 72 թվականին, երբ Իգիթյանը ժամանակակից թանգարանը բացեց, այդ ասենք Մինասի, Գարզուի, Ռուդոլֆ Խաչատրյան եւ այլն, այս դեմքերի գործերը այնտեղ ներառեց, բայց դրանից հետո եկավ մի սերունդ, ձեր սերունդը, որ ասենք էլի նորից այսպես հետաքրքիր շատ անուններ եւ շատ տարբեր ավակներից, այնպես չէր, որ կրկնվում էր։ Այդ ֆենոմենը ինչով եք բացատրում, որ դուք էլ ձեր ասելիքը ունեցաք, դուք էլ ձերը բերեցիք։ Իրենք ուղենիշ հանդիսանում էին, նայում էին արդեն ինչ կա, ինչ է արվել, այնպիսի բան անեմ, որ տարբեր լինի, թե՞ չէ։ Ես լսում եմ իմ սրտին, իմ հոգուն, իմ մտքին ու ինչ ծնվում է, այն ծնվում է։ Գիտեք, ինձ հետաքրքիր բան եք ասում, ոչ մի անգամ չեմ մտքովս չեմ անցկացրել, էլի որ ասենք մենք այդ կարգի տարբեր ենք իրանցից։ Միշտ ինձ թվացել է, որ մենք տարբեր չենք, որովհետև գիտեք ոնց էր, ասենք շփումը շատ ջերմ էր ու շատ անմիջական էր, շատ անընդհատ էր, ասենք դրանցից ոչ մեկի պահ չկա, էլի որ ասենք չենք հանդիպել, չենք տեսել, իրանց արվեստանություն չենք եղել, ձեռագիրը տարբեր էր, նույնիսկ ձեր սերնդի մեջ, օրինակ ձերն ու Կամո Նիգարյանի գործերը ասենք շատ տարբեր են, այդ նկատյունը, շատ տեսակով էլ էիք տարբեր։ Նույնիսկ Կամո Նիգարյանը շատ ավելի տարբեր էր, ասենք Էլիբեկյանից, ասենք հենց դա նկատյունը։ Ես էլ ասում եմ, չեմ մտածել դրա մասին, որովհետև այդ բնական գնացել է ինքը, իր ձևի մեջ ինքը շարժվել է, իսկ ինչ վերաբերվում ասենք, որ մենք իրարից որպես մարդ տարբերություն չենք զգացել, որովհետև մեջն ենք եղել, միասին ենք եղել, իսկ ցեղի ենք նկարելով տարբեր եղել, այդ դրա մասին հաստատ մենք դրա հետ կապ չունենք, Իգիթյանն էլ կապ չունի, ոչ մեկ կապ չունի, ասենք թե մեր սերունդը տարբեր է, որովհետև ժամանակի խնդիր է եղել։ Ձեր սերունդը ի դեպ ամբողջ աշխարհում էր տարբեր, չէ՞, այդ ժամանակաշրջանը մի տեսակ այդ հիպիների, ռոքի, այսպես թե երաժշտության մեջ, թե կերպարվեստի մեջ, մի տեսակ սենց վերելքի, ինչ-որ ազատ մտածողության տարիներ էին, հա, բոլոր ժանրերում արվեստի, ինքը մի տեսակ սենց ոնց որ նոր մտածողություն ու նոր լիցք բերեց։ Ատենց մի բան կար, որովհետև շատ ավելի ակտիվ էինք ու շատ ավելի վրազ։ Շտապում էիք։ Ոնց որ, էլի, ինչ-որ ատենց մի տեղ էինք հայտնվել։ Ինչ-որ չիկա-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 չ
Իսկ շփումը ավակների հետ ինչպես էր լինում, ինձ հետաքրքիր է։ Այդ լինում էին այդ սերունդների կռիվ կար ձեր մեջ։ Ինչպես էին փոխանցում իրենց գիտելիքը, արդյոք լսում էին ձեր տեսակետը երիտասարդ որպես ստեղծագործողներ, որպես երիտասարդ մարդիկ նոր հայացք ունեցող։ Ասենք կարող եք իրենց գործերը նայել ու ասել, որ թափելու բան է, հեչ լավը չի, կամ այստեղ վարպետ սխալ է կարել, լավ չի կարել, այսպես պետք չէր անել։ Գիտեք, լնում էր այդպես բաներ, բայց ավելի շատ իրենց վերաբերմունքը մեր նկատմամբ, գիտեք, ինձ ձևի էր, որ դուրը ասենց տեսում էր, մի քիչ ասենց ինչ-որ խմած բան, ասենք թևի տակ միած խմիչք դրած բան, ասենք այդպես շոյվում էին, ասենք դրանից լավը ինձ զգում, իրանք ու իրականում ասենք չէիր էթում, ասենք այնպես մեկի արվեստանոց, որ կապ չունի քո հետ, այտենց չեր լնում, էլի հիմնականում ասենք այնպես կապ կար, որ ասենք կուզենայիր այտենց նկարեիր, կուզենայիր, ասենք հա, էլի այտենց տեղեր էինք գնում, էլի ես բնույթով ասենք այդքան բան չէ, էլի ասենք հյուր գնալու, ասենք ես ինչ, բայց նկարիչների արվեստանոց խավեսով, ասենց այդում ժամերով նստում էինք, ասում էինք, խոսում էինք, ընկերություն ձևավորվում էր, հա հա հա, հետաքրքիր է, շատ հետաքրքիր է, էլի բայց հիմնականում ասենք ինքդ իրանցից բան սովորելու խնդիր ունեիր, ինչ էի սպասում, որ մի երկու բան էլ ես ասեմ, թող ինքն էլ սովորի ինձանից, չկար, այտենց բան չեմ պատկերացնում, ոնց այտենց բան չի եղել, այլ ինքնահաստատվելու խնդիր չկար, ամեն մեկը ուզում ես, մենք էլ ժամանակ ասենք 17-18, ես այդ տարիքի մասին եմ խոսում, ու ասենք շատ բան էր, էլի հրաշք էր, էլի ասենք ես հիշում եմ, ասենք մեկ-մեկ եթում էի Մինասի արվեստանոց, ես նայում էի բան, ես վերջը չգիտեմ, էլի ինձ շատ հաճախ հարցնում են, ասում են, ախր ես ինչ նկարչություն ես անում, ես ինչ ազգի նկարչություն, ման են գալիս, ինչ-որ ախմախ բաների հետևից են ընգնում, ման են գալի Աֆրիկա, Ասիա, ես իմ որ դեպան, մեկը մի օր մեկը գծանգի, արա գապ, արա ջոգել եմ, ախպեր, քո նկարչությունը մի քիչ ավելի աֆրիկյան նկարչությունը, բան, արա հայկական նկարչությունը այխելագարներում, գիշեք, մաքուր հայկական նկարչությունը, որովհետև ես սաղ սնվել եմ հայ նկարիչներից, ես սաղ իրանցից է դուս եկե, եթե ինչ-որ մի բան կա, որ կայուն է, այդ սաղ իրանցից է եղե, հիմի մի դետալ իրանից, ու լավն են, էլի ասենք եղել այդ դետալները։ Այո, հայկական ժողովրդական հեքիաթների հազարան բլբուլը եւ այլն, այդ մթնոլորտը մշակույթը լրիվ զգում ես, հա։ Ես էլ հայ եմ, ոչ թե հայրենասեր եմ, չէ, չկա տենց բան, ասենք, ուղղակի հայ եմ։ Երբ մենք տեսնում ենք Գափոյի աշխատանքները, կարծես թե թվում է, որ տիկնիկների աշխարհ ենք ներխուժում, ասելով տիկնիկների աշխարհ, դա մի հեքիաթային, իրոք հեքիաթային աշխարհ է, որտեղ կա տրամաբանություն, կա շարժ, կա խորքից, արմատներից եկած մարդկանց ինչ-որ մի բան ցույց տալու ցանկություն, և մենք պատկերացրեք, թե աշխարհը յուրովի տեսնում ենք նրա աչքերով, և մեծ ցանկություն ունենք, և իհարկե շատ լավ կլինի, որ այսօր այստեղ պատերից կախված նկարները գնան ցուցահանդես, որտեվ թե նկարները ունեն մարդկանց տեսնելու ցանկություն, և թե մարդիկ իհարկե պետք է տեսնեն այն աշխատանքները, որոնք ստեղծվում են այստեղ։ Ես երբեմն նայելով Գափոյի աշխատանքները, համեմատում եմ նրանց Մյունխաուզենի, Դոն Կիխոտի այդ հեքիաթային աշխարհի, այդ մղումների, այդ ցանկությունների, լավի, չարի ու բարի պայքարի
ի վերջո մեր ամբողջ կյանքը բաղկացած է դրանով եւ պայքար է եւ ունենալով այսքան տեխնիկներ, այսքան ֆիգուրներ շրջապատված իրենով ինքը իրեն միշտ մենակ է զգում եւ ամեն անգամ աշխատանքը չավարտելով մտածում է հաջորդ նյութի, հաջորդ թեմայի վերաբերյալ։ Վերջերս մի աշխատանք է ստեղծել, որը որ կոչվում է «Ընդմիջումը մշակույթի նախարարությունում»։ Շատ հետաքրքիր գաղափար է, որից է մեկը որ տեսնի, չի կարող անգամ այդ մտքին մոտ գնալ, բայց այնտեղ իրոք կա այդ եւ էներգիայի ակտիվության եւ հանգստության մթնոլորտը։ Յուրաքանչյուր իր աշխատանքը պարունակում է իրոք մեծ հոգևոր հարստություն, որը եւ ինքը իր աչքերով փոխանցում է հանրությանը, եւ կարծում եմ մեր նպատակներից մեկն է, որ աշխարհին ծանոթացնել իր ստեղծագործություններին։ Մտածել եք, եթե նկարչություն աշխարհում չլիներ, արվեստի այս տեսակը ընդհանրապես, ու եթե սրանով չզբաղվեք, ուրեմն ինչով կզբաղվեք, ինչ կանեք։ Կստեղծեի այդ նկարչությունը, որովհետեւ ամենակարևոր այս մոլորակի վրա ամենակարևոր մասնագիտությունն է։ Ամենակարևոր մանավանդ արվեստներից ամենակարևոր արվեստը նկարչությունն է, հավատացեք։ Եվ ինքը լռության մեջ է, ինչքան էլ ուզում եմ ես խոսամ, մեկը ինքը լռության մեջ է, իսկ երբ որ լռություն կա, արդեն արժեք կա։ Գիտեք, մեկ-մեկ ասենք դες նայում ես դատարկ կտավնել արժեք, որովհետև դատարկության մեջ էլ է ինչ որ բան փորձվում մանգալ գտնել, ասենք ինչ որ բան է, դրա համար լռությունը, ասենք երաժշտություն, բան արվեստ, դրանք ինչ որ ասենք ինչ որ վիճակ է, այդ կլինի դասական երաժշտություն, այդ կլինի ես իմ ժողովրդական ու ես իմ ինչ երաժշտություն, մեկ է ինքը ծափերի մեջ է, այսինքն երբ որ արվեստագետ է, ինքը ջոգում է, չի ջոգում, չգիտեմ, բայց ամեն դեպքում դիտի մտնում է իր մեջ, էլի որ բեմ դուս եկավ, ծափ տվեցին, ինքը դրանից հաճույք է ստանում, այդ դրա համար այդ գնացեք դու ձեր արվեստով զբաղվեք, արտասանեք, ես իմ բանաստեղծություններ գրեք, ինչ ուզում եք արեք, նկարչությունը լրիվ ուրիշ տեղ է, լրիվ նկարչությունը ես չեմ պատկերացնում, էլի կա մի նկարիչ, որ ասենք ինքը տենց չի ապրում, չկա տենց մի բան, եթե նկարիչ է, չկա ու վերջ, շատ թանկ բան է։ Ու ամենահինն էլ ան, որտեղ ժայռապատկերներից դատելով չէ մարդը առաջ, դրա համար չէր կարա, էդ էի ասում, որ դրա համար չի կարա ինքը չլնի, որտեղ այդ արտահայտվելու ձև է, ինչ լեզու, ինչ բան, ինչ լեզու, սաղը լեզու են, էլի ստեն, սաղ նկարներ են, լեզուն հանած վաման են գալի, էդ ես չեմ ասել, էդ տենց է ծնվել, հիմա տրուբա են նվագում, էլի միտի շուխուրնը, ոչ թե երաժշտությունը, ընդամենը արթնացնելու, արթնացնող մի հատ գործիք է, ասենք որ նայեք հիմնականում երաժշտական գործիքներից այդ փողային գործիքներ են նկարում, որովհետև այն որ ասում ասել մի հատ արթնացի արա, քնից արթնացնելու շեփորը, հա էլի։